Վերադարձանք տաղավար եւ մենք արդեն հյուրընկալել ենք մեր հյուրին, որի հետ խոսելու ենք մի թեմայից, որը շատ վերամբարձ չի հնչի, չէ՞, եթե ասենք, որ կարող է փոխել յուրաքանչյուրի կյանքը, ուղղակի պետք է երևի դիսցիպլինա, հետևողականություն, բայց այդ ամենի մասին մենք հենց հյուրի հետ կխոսենք, մեր տաղավարում է թվային մարքեթոլոգ Գոռ Կարապետյան, ով երկու գրքի հեղինակ է, եւ նա հիմնվելով միջազգային տեղական ու անձնական փորձի վրա մշակել եւ առաջարկում է գործուն մեթոդներ ու պրակտիկ խորհուրդներ, որոնք կօգնեն բացահայտել ձեր միջի առաջնորդին, իսկ արդյունավետ առաջնորդ ծնվում են, թե ինչ-որ հմտություններով դառնում են, մենք արդեն մեր հյուրից կճշտենք, բայց մինչ այդ, բարի լույս։ Գոռ, բարի լույս։ Եվ այո, հարցադրումները այդքան էլ չէ հեռու չեն, առաջնորդ ծնվում են, թե առաջնորդ դառնում են։ Եթե ամենաառաջի ու երբեք չդադարող հարցն է, որ տրվում է, իրականում իմ կարծիքով, ես նաև գրքում այդպես եմ ձևակերպում, որ թեև խարիզմատիկ առաջնորդ կարող են ծնվել, բայց արդյունավետ առաջնորդ դառնում են։ Այս գիրքը արդյունավետ առաջնորդի մասին է։ Արդյունավետ առաջնորդի առաջնորդության սրանք տարբեր որակներ են, տարբեր կատեգորիաներ են, թե առաջնորդը է, թե առաջնորդը պիտի լինի պրոդուկտիվ, չգիտեմ, թիմի մասին մտածող, կա առաջնորդ, որ այդ ամենը չի կարող իր մեջ կրել։ Գրեք իրականում բազմաթիվ տերմիններ կան գրականության մեջ ու ընդհանրապես մեր սլենգում ընդունված, այն առաջնորդության մասին, որ ես խոսում եմ, սա փոփոխություն, դրական փոփոխություններ բերող առաջնորդի մասին է, ընդ որում ոչ միայն բիզնեսում, այլ ավելի շատ հասարակության մեջ եւ համայնքում։ Ես հավատում եմ, որ ինչպես դուք նշեցիք, եթե մարդ գտնի իր մեջ այդ ուժը վերցնելու պատասխանատվություն, մոտավորապես այդպես ձևակերպեցիք, կարող է բերել փոփոխություն թե իր կյանքում, թե իր միջոցով ուրիշների կյանքում։ Ու այս գրքում ես հիմնականում հավաքագրել եմ պատմություններ հայկական իրականությունից, այսինքն եթե այս գիրքը թարգմանենք այլ լեզվով, իր օգտակարությունը բավականին կնվազի, որտեղ ինքը Հայաստանում կրթության միջոցով, mentorship-ի միջոցով դրական փոփոխություններ բերելու մասին է, որը հասու է ցանկացած մեկին, ինձ ձեզ ցանկացած մեկին, ով իր կյանքում ունի որոշակի էքսպերտիզա եւ պատրաստակամ է փոխանցել դա ինչ որ մի մեկին, ազդել այդ իր փորձով ինչ որ մեկի վրա դրական առումով։ Գիրքը հենց դրա մասին է ու նաեւ դա անելու հրավեր է։ Բայց եթե խոսենք հատկանիշներից, ինչպիսի հատկանիշներ պետք է ունենա այն մարդը, որը, չգիտեմ, ձգտում է դառնալ առաջնորդ կամ ինքը այդպես ծնվել է, բայց որոշակի հատկանիշներ ամեն դեպքում նա պետք է սովորի իր կյանքի ընթացքում, որ կոչվի, այսպես ասած, առաջնորդ, ինչ հատկանիշներ կան, մի քանիսը կարող ենք առանձնացնել, ասել մեր հեռուստադիտողի համար։ Ինձ համար թերևս ամենակարևոր բանը արժեքային համակարգն է, ու այս մասով մի լավ ձևակերպում կա այդ մենեջեր եւ լիդեր այս ձևակերպումների մեջ կամ ղեկավար, այսպես է ձևակերպել, որ թեև առաջնորդը այն մարդն է, ով անում է ճիշտ բաներ, իսկ ղեկավարը այն մարդն է, ով անում է ամեն բան ճիշտ։ Այսինքն առաջնորդությունը առաջնահերթ հիմնված է արժեքային համակարգի վրա։ Մեկ, այսինքն ինձ համար առաջնորդի կարևորագույն հատկություններից մեկը արժեքային համակարգն է, ինչ է այդ մարդը դավանում, հավատում եւ այլն։ Երկրորդը պատասխանատվությունն է եւ մյուս ամենակարևոր բանալի բառը երևի թե, այսինքն պատասխանատվություն ստանձնել։ Հիմա գիրքը ոնց ծնվեց։ Մենք ապրում ենք մեր երկրում իր բոլոր հմայքներով եւ խնդիրներով, ու երբ որ նայում ենք բոլոր բնակավարներում ըստ ինձ եւ ոչ միայն ըստ ինձ, խնդիրների մեծ մասը գալիս է առաջնորդության լավ օրինակի ստանդարտների մատուցման բացակայության պատճառով։ Սկսած փողոցում աղբ նետելուց, ոնց որ մենք անդադ բողոքում ենք դրա մասին, բայց դա երկար ժամանակ պրոպագանդող վերնախավ կամ էլիտա կամ նմանատիպ բան չունենք, այսինքն այդ մշակույթի կերտող եւ զարգացնող չունենք։ Կրթության մեջ ես ինքս երկու զավակ ունեմ ու շատ մտահոգ եմ մեր կրթությամբ, որովհետեւ այն թվերին, որ նայում ենք մեր երկրում, ասենք մի քանի վախենալու բան ասեմ, մեր երկրում կան 140,000 երիտասարդ, ովքեր ոչ միտեղ չեն սովորում, տարբեր պատճառներով, ֆինանսի պատճառով, տեսլականի պատճառով, այո, ուղղակի ավարտել են դպրոցը եւ ոչ միտեղ չեն սովորում։ Ովքեր են նրանք, ինչ են դառնալու, ինչ են եկել այդ որոշմանը, միգուցե չեն տեսել, որ կրթությունը կարա դրական ազդեցություն ունենա։ Դրա համար ստեղ, եթե ոնց որ ամփոփեմ, հատկանիշներից մեկ այդ պատասխանատվություն վերցնելն է,
ու ինչպես նշեցի, ես գլոբալ բաներ ասեցի, բայց հիմա բերում եմ անհատական մակարդակի գրքով, որ օքեյ, եթե 140,000 կան, ես ինչ կարող եմ անել։ Ես անձամբ ես Գոր Կարապետյանն, որի գործունեություն ունի, որ կարա ինքը իրեն խափի, որ հարկեր է տալիս եւ նաեւ աշխատատեղեր է ստեղծում։ Էլ ինչ ավելին կարող եմ անել, որ իմ երեխաներն ավելի լավ երկրում ապրեն։ Այստեղ գալիս է այդ հարցի պատասխանը, որ միգուցե ես այն ինչ որ կուտակել եմ փոխանցեմ մի քանիսին, ու դա փոխի իրանց ապագան, իրանց մասնագիտական ապագան եւ այլն։ Ու այդպես ես հայտնվեցի շատ սոցիալական ծրագրերում, դարձա մենթոր, նաեւ մի քանի ՀԿ-ներում խորհրդի անդամ, առողջ կազմակերպություններ, ու տեսա որ կան հզոր զանգված մարդկանց, ովքեր այդ նաեւ Սփյուռքից ներգրաված են նման process-ի մեջ։ Այ օրինակ մեկը երազում է դառնալ հաղորդավար, գրում է ձեզ, Արթուր ջան, ձեզ կարող եք սուրճ խմել ու դուք համաձայնվում եք ձեր թանկ ժամանակը, որ դուք կարող եք ինչ-որ կորպորատիվ վարել կամ ինչ-որ 1000 բան անել, տրամադրում եք այդ երիտասարդին, իր համար դուք սելեբրիթի եք։ Ու այդ ձեր տված խորհուրդը, ձեր տված ձեր մանիերաները, ամեն բան իր համար ազդեցիկ է։ Ու իր համար դա ավելի մեծ ազդեցություն կարող ունենա, քան ասենք օրինակ 4 տարի որից մի բուհում սովորելը, ինչը եւս կարեւոր է։ Այդ գիրքը այդ շեշտադրումների մասին է, որ մենք թե բողոքում ենք ակնհայտ բաների մասին, բայց անձնական մակարդակով ինչ կարող ենք անել։ Այստեղ պետք է վերցնել պատասխանատվություն։ Բայց կներեք, էլի մի ճշտով հարց, այսինքն 144,000 երիտասարդ չի սովորում բարձրագույն ուսումնական հաստատությունում։ Առհասարակ չի սովորում։ Թե առհասարակ ինչ որ անգամ ավարտել է դպրոցը, չի սովորում միջին մասնագիտական եւ նաեւ բարձրագույն հաստատություն։ Այստեղ երկու հարց կա, Գոր ձեր խոսքից։ Առաջինը լիդերության հետ մենք առաջին անգամ ոնց որ թե շփվում ենք, երբ դպրոցում ենք, մենք էլ չենք իմանում, այլ մեր դասվեկները, մեր դասատուներն են ասում, այ ինքը լիդեր է, ես չեմ ուզում ինչ-որ բան, հա, օրինակ, էլի, սենց ինչ-որ պիտակում են լիդեր է, բայց չգիտեմ, էլի, դա արդյոք այս լիդերությունը ճիշտ այդ լիդերության մասին է, որ դուք եք ասում, դեռ փոքր ժամանակից, եւ ոնց պիտի տարբերակել, որ մեկն է լիդեր, եւ արդյոք այդ լիդերը կարող է հետո ժամանակ անց կրթությունից կամ ինչ-որ տարբեր երևույթներից հետո իսկապես լիդեր կամ առաջնորդ լինել։ Ձեր նշած տարբերակը նույնիսկ կարող ենք ավելի վաղ տարիքում փոխարկել, ենթադրենք օրինակ փողոցում խաղ կազմակերպող երիտասարդ մանուկները, ովքեր ասում են եկեք այսինչ բանն անենք ու բոլորը հետևում են իրեն։ Իրականում դա այդ բնատուր, այդ իմ ասած խարիզմատիկ առաջնորդությունն է, որից է այդ մարդուն այդ հատկությունը իր ձայնից սկսած ավելի ազդեցիկ է, ինքը ավելի միգուցե արտաքինով ավելի ազդեցիկ, ավելի համառ, ավելի տոկուն է եւ այլն, այսինքն հանգամանքներ, որոնք ոնց որ ի սկզբանե կան դրանք, այո, նախադրյալներ, հետո իսկապես լիդեր դառնալու նախադրյալներ։ Շատ լավ։ Օրինակ ես ինձ վրա շատ եմ աշխատելու աշխատում, որ իմ կյանքի տարբեր բնագավառներում ես էլ եմ եղել ավակ դպրոցում կամ բանակում եղել եմ հրամանատար դասակի կամ բիզնեսի մեջ եւ այլն, այդ բնատուր բաներից շատ քչերն եմ ունեցել։ Որոշներից ավելի դժվար է տրվել, ես վաստակել եմ ու մինչև որոց եմ վաստակում։ Դրա համար այստեղ իսկ շատ բնատուր առաջնորդներ, վերջո, որոնք ունեն այդ հատկությունները, ավարտում են ոչ մի կերպ։ Դրա համար այստեղ ոնց որ գնահատման չափանիշը այլ արդյունքն է, այդ արդյունքը ոնց որ հանրության համար եւ արդյունքը ինքդ քո համար։ Իմ ըստ ինձ դա է։ Դրա համար դրանք տեղավորվում են ընդհանուր նկարագրի մեջ, բայց այդ պատասխանատվություն վերցնելը, արդյունքամետ գործողություն անելը, արկետից եթե ստանձնել ես ինչ որ մի խմբի բեկետ հասցնելը, սրանք այդ դերևս ամենակարևորն է։ Շատ ընկերի երկրորդ հարցին հիշեցնենք էլի վերջում, այո։ Ladies first, միշտ էպես է։ Չէ, այո։ Եվ այստեղ դուք նշեցիք նաև այն ազդեցիկ մարդկանց խոսքը, որոնց որ օրինակ հետևում մեկը զանգել է ինձ, որ մենք սուրճ խմենք, այս պատմությունը հիշեցնում։ Սա այլ կերպ կոչվում է ինֆլուենսեր, չէ՞, այսինքն մեկ ինչ-որ մի ազդեցություն ունի կոնկրետ լսարանի վրա, եւ ինչպես պիտի մարդը կարողանա ճիշտ կողմնորոշվել այն մեկը, ով 140,000-ից է, ձեր նշած, որ չունի կրթություն, բայց ունի տարօրինակ մեծ լսարան, 140,000-ն իրեն են հետևում բոլոր այսպես սարքենք էլի դրամատուրգիան, եւ նա ազդեցություն ունի այդ լսարանի վրա։ Ինչ որ X մարդը ուզում է ձգտել նրան եւ դա որևէ տեղ չի տանելու։ Այ ինչպես կարողանա կողմնորոշվել, ինչպես ճիշտ ընտրություն կատարել, որ մեկին ընտրել։ Երիտասարդը ընտրողը։ Իհարկե։
իրական շատ լուրջ հարց եք բարձրացնում, ձեր նշած ինֆլուենսերների մեծ մասը Հայաստանում, ես չեմ վախենում ասել, ինձ համար տարօրինակ են, հատկապես այն մարդիկ, ովքեր այդ երիտասարդներին Instagram-ով, TikTok-ով եւ այլն զբաղեցնում են բառի բուն իմաստով, որտեղ մի մասը լրիվ կտրված է հայկական իրականությունից, տարօրինակ երջանիկ է, մյուսը տարօրինակ դեպրեսիվ են։ Ու դրա համար ինձ համար գնահատման չափանիշը արժե համակարգն է, այ մարդը, օրինակ ես գիտեմ։ Հիմա դուք ասում եք, ես անուններով հիշում եմ։ Հայ։ Ես պարզապես էի ասում։ Չէ, ես իմ մտքի մեջ հիշում եմ ու շատ վտանգավոր է, օրինակ իմ երեխան իրենց հետևի։ Դրա համար իմ երեխային ես պետքա փոխանցեմ արժեքային համակարգ, այսինքն պետքա ինքը ունենա ինքնուրույն կողմնորոշվելու այդ հատկությունները, որ այ ոչ տարբերակի լավը վատից, արդյունավետը ոչ արդյունավետից, ճիշտը սխալից, շատ բարդ բան է, ինքներս անցել ենք ու անցնում ենք նման բաների միջոցով, բայց այստեղ կարևորը հենց արժեքային համակարգն է։ Օրինակ ես նշեցի, որ մի քանի հասարակական կազմակերպություններ գրաված են, օրինակ մարզերի երեխաները մարզերում կամ հզոր միտք, այդտեղի երիտասարդների մեծ մասը ավտոմատ կերպով չեն ընկնում հիմնականում նման ազդեցության տակ, որտեղ այդ մարդիկ լսում են միայն հայրենասիրություն, ոչ ճոռոմախոսություն։ Հայրենասիրություն, իրենց համայնքներում դրական փոփոխություն բերել, հայրենիքի անվտանգության մասին, Հայաստանում իրենց ապական կերտելու մասին, ու ցանկացած բան, որ այդ պատկերի մեջ չի տեղավորվում, շատ ակնհայտ տարբերվում է։ Եկեք այն գայթակղությունները եւ այլն, ու դա ավտոմատ դառնում է այն արժեքային համակարգը, որը ֆիլտրում է։ Ինչ խորհուրդ կտամ, նախ եւ առաջ մինչեւ ընտրել ինֆլուենսերներին, ընտրել ճիշտ community, համայնք, որտեղ քեզ կօգնեն, որ դու քո ցանկություններն, նպատակները ճշգրտես։ Մեր մենթալիտետի մասին է ես ուզում խոսել, ինչքանով կարող է խթանել կամ խոչընդոտել առաջնորդ լինելը, որովհետև գաղտնիք չի, որ հայկական իրականության հետ 90% իրենց առաջնորդ են զգում, այսինքն տնից դուրս են գալիս, իրենք արդեն առաջնորդ են, այն մենթալիտետը ինչպես է ազդում սրա վրա եւ օրինակ թիմը ինչպես կարող է, եթե մի թիմում բոլորը իրենց առաջնորդ են զգում, արդեն բնատուր առաջնորդին ինչպես դուք նշեցիք, դժվար կլինի։ Իրականում այնտեղ ճիշտ եք ասում, մենք մշակութային լուրջ խնդիրներ ունենք ու այդքան ոչ թե առաջնորդության հետ կապված, ընդհանրապես աշխատանքային էթիկետի ու ընդհանրապես էթիկայի հետ կապված մենք լուրջ խնդիրներ ունենք, որ դուք ասում եք մենք բոլորս առաջնորդ ենք, ես գիտեմ, ես էլ եմ ինքս այդ տերմինը շատ օգտագործել, բայց այդքան էլ այդպես չի, այսինքն մենք նկատում ունենք, որ մենք ուզում ենք, որ բոլորը լինեն boss, իսկ այն առաջնորդում մենք նկարագրում ենք լրիվ ուրիշ մարդ է։ Իսկ այդ boss առաջնորդ լինելու համար դու պետքա դա վաստակես։ Թիմին ինչ որ գալիս է, միջանից ես առաջնորդությունը եւ բիզնեսում նկարագրական հատված ունեմ, այդտեղ շատ կարեւոր է, որ ես ինքս ունեմ թիմ։ Ունեմ բիզնես գործունեություն, ու մի քանի տասնյակ մարդ հետևում է ընդհանրենք։ Այստեղ կարեւոր է մեր ընդհանուր տեսլականը, կարևոր է մեր արժեքային համակարգը ու կարևոր է թե ես անձնապես ինչ օրինակ եմ տալիս։ Ու երբ որ այդ մթնոլորտը կա, այդտեղ ոչ մեկ չի փորձում դառնա boss, որտեղ տեսնում է որ միշտ չի որ դա գայթակղիչ է, բայց ինքը դառնում է boss իր պատասխանատվության շրջանակում, իր խնդիրների լուծման ոնց որ տիրույթում։ Ու ոչ թե հավակնում է, ինչպես օրինակ շատ տեղերում կամ օրինակ հին ժամանակներում ասում են, որ բոլորը իրար տակ են փորում եւ այլը, որ իրար տեղ զբաղեցնեն, այսպիսի բաները վերանում է, սա աշխատանքային մշակույթ է, որը պետքա ձևավորել, որը մենք ի սկզբանե չունենք մեծ հաշվով շատ լավ որակի։ Հիմա օրինակ արտասահմանցիները գալիս են մեր թիմը, զարմանում են, մշակութային շոկ են ապրում։ Լիքը հարցեր կան, որ մեզ համար սովորական է, մենք հաշտվել ենք, բայց իրենց համար դա շատ վայրի է։ Սա եւս ինչ որ մեկը պետքա փոխի, ինչ որ մի կետից սկսած պետքա փոխենք։ Ու դա այս հարցերը բարձրացնողների ու այդ մասին մտածողների պատասխանատվությունն է։ Բայց լինելով ես էլ Հայաստանի համար համենայն դեպս մեծ լսարան ունենալով տարբեր հարթակներում շատ եմ բախվում այն խնդրին, որ օրինակ երբ որ կին առաջնորդների մասին է խոսքը, նրանք ագրեսիվ են, բայց երբ որ տղամարդ առաջնորդների մասին է խոսքը, նրանք լավ առաջնորդ են։ Ում ձևակերպմամբ շատ լինում են օրինակ մեկնաբանություններ այդպիսի անգամ այնպիսի մարդկանցից եմ ես նման տեսակետ լսել նույն լրատվական ոլորտում, մեդիայի ոլորտում, որ ինձ համար ուղղակի վախենալու էր, որ այդպիսի ստատուս ունեցող լրագրողը, մասնագետը, մեդիայի աշխատող կարող է նման միտք արտահայտել, որ եթե նույն գործողությունը ես եմ անում, ես ագրեսիվ եմ, տղամարդն անում, լավ առաջնորդ է։ Այ կին տղամարդ այս դեպքում ինչ որ տարբերություններ կան։
տարբերություններ ի սկզբանե այդ նաև բնական կան, բայց եթե ավելի լուրջ, տեսեք, ես աշխատել եմ 4-5 վայրում ու նաև հիմա իմ գործունեություն ունեմ, աղջիկները կանեք շատ ավելի պատասխանատու են։ Շատ ավելի կազմակերպված են, շատ ավելի նպատակասլաց են։ Մեր տղաների մեծ մասը չընդհանրացնեմ, բայց շատ են այսպես ասած օթերով, փողոցային հասկացողություններով, առայժմ դեռ ցավոք կան նման բաներ ու օգտագործեմ այս բառը, որը իր մեջ ունի եւ դրական եւ բացական տոն, ավելի կարիերիստ են։ Բայց այդտեղ ես ուզում շեշտադրեմ ավելի դրական կողմ ունեն նպատակ, ու այդ նպատակի համար կրթվում են, աշխատում են իրենց վրա ու հասնում են հաջողության։ Դրա համար տարբերությունը մեծ հաշվով անտրամաբանական է դնել։ Ես ասած իմ թիմում մեծ մասի աղջիկներ են ու շատ բանալի դիրքերում հենց աղջիկներ են, իրենց հետ շատ հաճախ ավելի հեշտ է աշխատել։ Ձեր այս պրակտիկայի քոուչինգի եւ առհասարակ սեմինարների հավաքներից հետո նկատում եք արդյոք փոփոխություն, ինչպես են բոսերը վերափոխվում թիմային մտածողության, կամ ընդհակառակը, ինչպես է թիմը ել ավելի մերվում իրար տակ չեն փորում, ընդհակառակը մեկը մեկի հաջողությունը իր հաջողությունն են գրանցում։ Իրականում նման բան նկատելու համար շատ տևական ժամանակ էմպիրիկ գիտափորձեր է պետք անել, բայց իմ փորձով աշխատավայրում բնականաբար ես դա նկատում եմ, իսկ ընդհանրապես այս մասին խոսալ ինչ փոփոխություն է բերում, գիտեք, ես մինչև հիմա այդում նաև Սփյուռքից անդադ ինչ-որ բաներ եմ, նամակներ եմ ստանում, այս ձեր գրքի այս գաղափարը շատ ինձ կպավ, ես մտածել եմ, բայց չէի կարողացել ձևակերպել կամ ձևակերպել, բայց չգիտեմ ուրիշն էլ է ձևակերպել։ Այսինքն փոփոխություն կամ ազդեցությունը հետևյալն է, որ մարդիկ գալիս են նրան, որ եթե ես ուզում դառնալ առաջնորդ, դա ինքնանպատակ չի, այսինքն չեմ ուզում դառնալ առաջնորդ, որ դառնամ առաջնորդ։ Դա մասնագիտություն չի կոպիտ ասած, հաշվապահ չես, որ ինչ-որ բան։ Այո, դա այսինքն դա չի իմ նպատակը, դա միջոցառ է, այո, խնդիրը լուծելու համար։ Իսկ խնդիրը այն է, որ այսօր մենք բազմաթիվ խնդիր ունենք Հայաստանում, վերցնել մի խնդիր ու փորձել դրա վրա կենտրոնանալ ու ինչպես Էյնշտեյնն ասել, գտիր մի խնդրեմ ու լուծիր ու կհաջողվես։ Այսինքն սրա մասին է խոսքը։ Դու չես մտածում, որ մի օր քո օրինակին հետևելու են կամ քեզ մարդիկ են նայելու, էլի։ Եթե խոսենք գրքի շնորհանդեսից, որ նախատեսում եք նաև արտերկրում, հետաքրքիր է օրինակ Amazon-ում թվային տարբերակով գրքերը կարելի է գտնել, թարգմանություններ լինում են, ինչ ծրագրեր կան գրքերի հետ կապված։ Ես նշեցի արդեն, որ իրականում սա իմ երկրորդ գիրքն է, երկուսի դեպքում էլ թարգմանությունը ունեցել եմ մտքեր նույնիսկ առաջարկնել, բայց ինքը շատ հայկական է, ինքը հայկական խնդիրներից գալիս է ու հայկական խնդիրների լուծումներ առաջարկում։ Դրա համար որքանով օտարալեզու ընթերցողին ու այդում նաև ոչ հայ հետաքրքիր կլինի, պետքա գնահատել։ Առայժմ դեռ հայերեն, հիմա ես աշխատում 7 գրքիս վրա, որ ավելի մարքեթինգային է, դա կլինի անգլերեն, իսկ սա, ինչպես նշեցիք, այո, ներկայացվելու արտերկրում Միացյալ Նահանգներում հուլիսին շնորհանդես են կազմակերպելու, մանրամասները կներկայացնեմ։ Ես մի քանի գրականության ցանկ եմ ինձ համար դուրս բերել, գոր, եւ իմ զբաղվածությունից ելնելով եւ իմ նախասիրություններից ելնելով, որոնք որ ըստ ամենայնի ոչ միայն հայկական են, հայկական շուկայի իրականության մեջ, ամբողջ աշխարհի մասին է։ Օրինակ Մայքլ Բունգեյստանիերը coaching-ը որպես սովորություն, ամբողջի հոգեբանությունը Գյուստավ Լբոնի Դարոն Աչեմօղլուի գիրքը, Սթիվեն Քովի վստահություն, Բեն Հորովիցը, այսինքն անուններ, որոնք որ ամեն մի առաջնորդ, ամեն մի լիդեր պիտի իմանա, սկսի գրականություն այդտեղից։ Ինչու ենք մենք գրել գիրք, որը միայն հայկականի մասին է։ Ինչու օրինակ Բեն Հորովիցին մեր գիրքը հետաքրքիր չի լինելու։ Ես կարծում եմ, որ հետաքրքիր չի լինի, որովհետև քեյսերի մեծ մասը, իսկ ինքը շատ պրակտիկա հայկական իրականությունից է գալիս, որոնք եթե անկեղծ արտասահմանցու համար ընկալելի չի լինի։ Մի դեպք պատմեմ, մի գերմանական պատվիրակություն է եկել Հայաստան, զրուցում ենք տարբեր թեմաներով, գործնական ու հարցրեց, էլ ինչով ես զբաղվում, ասացի սոցիալական ծրագրերով, ասացի ինչ ես անում, ասացի երիտասարդներիդ խոսում եմ փափուկ հմտությունների, ժամանակի կառավարման, առաջնորդության եւ այլ թեմաների մասին, ասացի իսկ ինչի երիտասարդները չգիտեն այդ մասին։
ու ես այդտեղ ոնց որ կանգ առա մտքիս մեջ, որ միգուցե Գերմանիայում գիտեն, բայց Հայաստանում առավել եւս մարզերաբնակ տարածքներում շատերը չգիտեն։ Այդ հմտությունները մեր հասարակությունը չի փոխանցում դպրոցի, համալսարանի, փոխոսորեն խնդրի սկիզբը։ Դա համար ես այդ եմ նշում Արթուր ջան, ինքը շատ հայկական է։ Միգուցե հետաքրքիր կլինի որպես դեպք ինֆորմացիա վերցնելու համար, բայց այ ինչպես մենք կարդում ենք Սիվինկովի գիրքը ու ինքնանք ունիվերսալ շատ ճշմարտությունների օրինակներ են, այդ համեմատության մեջ ինքը տարբեր է։ Ու ես հավակնություն եւ նպատակ չեմ ունեցել։ Այս գրքերի ծնունդը հենց այդ խնդիրների լուծման են ուղղված, որոնք ինձ անհանգստացնում են։ Տիպիկ հայկական։ Մարզերը նշեցիք, քանի ժամանակն է մոտենում ավարտին, կխնդրեմ ասել մարզերում ինչ որ գրադարանների տալիս եք, դպրոցների տալիս եք, որտեղ մարզերի ներգրավվածությունը իրականում առաջնային է։ Իրականում դա գիրքը ունի հրատարակիչ այդ հարցերով ինքն է զբաղվում, բայց ես մի քանի տեղ բնականաբար նվիրել եմ, կան գրադարաններում բազմաթիվ նույն գրադարաններ կան, այդտեղ կա մարզերի ՀԿ-ներում կա, հանրային գրադարաններում կան, որտեղ ոնց որ գնում ա եղել, նաև ես եմ նվիրել, տարբեր գրադարաններում կա, էլ չասեմ, որ on-line եւ off-line բոլոր գրախանութներում գրքերը առկա են։ Շատ լավ։ Շնորհակալություն, հուսամ, որ մեր զրույցը նաև շատ-շատերի համար պիտի դուր բացի դեպի կարևոր գրականություն, հեռու չգնանք, երկու գրքերը արդեն հասանելի են, կարող եք գրախանութներից ձեռք բերել դրանք, կարդալ ոչ միայն առաջնորդ լինելու, առաջնորդին ստուգելու համար։ Եթե առաջնորդ չես, այո, կարող ես եւ գիտես, բաներ ես անում, որ պետք չի անես։ Առաջնորդը տեսնեմ չի անում։ Հիշեցնենք, որ մեր տաղավարում Գոռ Կարապետյանն էր, իսկ այս պահին գնում ենք դիտենք Կովաստ, վերադառնանք դեռ կեսօր չէ, դեռ մենք եթերում ենք լինելու, մնացեք մեզ հետ։